Ընդհանուր այս պահին մենք գտնվում ենք Ծաղկաձորի Ճոպանուղու հարակից տարածքում, որտեղ ընթանում են ձմեռային համահայկական առաջին խաղերը։ 22 երկրների ժամանած հայ մարզիկները դուրս են եկել Երևանից մրցելույթի։ Բան Արաքելյանա, ոնց տեսնում եմ, դուք մի ներկայացուցիչ ունեք, հա, որ մարզաձևից եւ ինչպես է պատրաստված ձեր մարզ։ Մեր մարզիկը մրցելու է Դավուկ Հավասքի մրցումներին։ Իր համար այս համահայկական խաղերը ոնց որ նախապատրաստական փուլ է, որովհետեւ ինքը ամսի 4-ին մեկնելու է Սոչի Պարալիմպիկ խաղերի, ներկայացնելու է մեր հայազգը, Հայաստանը։ Ես Շամանազ եմ Գիբրոսից, շատ ուրախ եմ երթիմը, նախ շատ լավ գազմագերբված էր և իսկապես, որ մանամատ երեկվա պացում են, եթե համամար տեսապ ինչ կեղեցիկ, իսկապես շատ լավ պատրաստված, շատ լավ գազմագերբված էր և այսօր արդեն կտեսեք, որ մարզիկները բավական լավ պատրաստված սկսել են արդեն մարզական ոգիով, առավոտ, ոտնա շատ կոգնեք, որ ասում բոլորին գարձես և այսիկա այս տարի առիթ եղավ, մանամատ որ ասեր պնավցուն չեգավ Գիբրոս, այս տարի առիթ եղավ, մի քանի օր առաջ եկան, որ քիչը բարաբեն, քիչը փորձանեն, որպեսզի պատրաստվեն համայական խաղերի։ Սպյուրքի գորիզն է, այսինքն հայության գորիզը կնկատվի Լիբանանը, Բեյրութը։ Անոմար թեգուզ ունենք դժվարին բարականեր, բայց մենք մեր չանկը արեցինք, որ մեր ներկայությունը այստեղ լինի։ Եվ նրա համար էր, որ սաղ համայնքով, միություններով, գուսակություններով բոլոր մեր ուժը տրեցինք, որպեսզի այսօր կարողանանք մենք այստեղ 20 հոգի, 18-20 հոգի դելեգացիայով ներկա գտնվել։ Ունենք ամեն խաղերը մասնակցելու հոգի զատ, թե աղջիկ դասակարգը, թե դղակ։ Հանշուշ շատ ուրախ ենք, որ ես ենք, մանամատ, որ կարողացանք թիմ գազմագերբել, մեր այդ դժվարին բարականերում գիտեք Լիբանան, Բեյրութում այդ գացությունը որ գա, բայց կարողացանք քոնի առաջին խաղերին այդ շքեղ մանավանդ բացումը, որ դեղի ունեցավ երեք, մեր ներկայությունը ցույց տանք, ոնց որ ամառնային խաղերուն արդեն միշտ ներկա էինք մենք Լիբանան, Բեյրութը, գրցանք ամառնային խաղերուն մեր ներկայությունը փաստել։ Մենք մինչև վերջի ռոբեին երեք պատվիրակ, ասի երեք մարզիկ միասին ունեինք, որ կա, բայց դժբախտաբար պայմանների պերմամբ երեքն էլ վերջի ռոբեին չկարողացան մասնակցել, դժբախտություն է, իրանց ասի անհատական պատճառներով, երենք էլ ցավում են, ես էլ շատ ցավում եմ, որովհետև այդ ձևով մի երգիր, մի քաղաք ավելի բագած առաջի խաղերին, բայց ընդհանրապես պետք է ասեմ, մենք մեր որոշումի վրա, որոշումի համար շատ հվարդ ենք, որ այս որոշումը արինք, այս երազը իրականացավ, այս երազը մենք 15 տարի է ինչ արդեն հետապնդում էինք, գորովով, երանթով, համբերությամբ, նաև համբերություն բոլոր անոնց, որոնք հույսեր էինք ապել, այդ հույսերը կյանք են գալիս։ Ես այս արդիվ նաև ուզում եմ առիթից օգտվել, միան շնորհակալություն չհայտնել, այլ նաև հրավիրել բոլորին, բոլոր երիտասարդներին 7-ից 77 տարեկան, որ պատրաստվեն մեր քալ դարբա 6-րդ համահայկական խաղերին, որ մեզի լինի պատմական և քաղաքական շատ կարևոր մի հատ ձեռնարկ։ Մենք 7000 հոգիից ավել ենք սպասում, թողքան էստեղ դեսնեն հայրենիքը, վայելեն հայրենիքը, միասնապար օգտակար լինեն հայրենիքի վերելքին, բայձարության, ուրիշ ձև չկա։ Настроение очень бодрое, очень хорошее, очень благодарны мы вам за такую организацию. Побольше было бы таких хороших мероприятий, чтобы всех армян сплотить. Вот у нас сейчас мальчик первое место, на первое место идет, пока идет. Да, пока идет, посмотрим вторую попытку, как будет. Մենք ներկայացնում ենք Եգիպտոսը եւ Հունաստանը։ Դժբախտաբար երկու քնալ Եգիպտոս անշուշ չունի ցմերային խաղերի մարզիկներ, բայց Հունաստանը այս էկոնոմիկայի կրիզայի պատճառով չկարողացավ իր մարզիկները, հյուսիսային Հունաստանը ունի մարզիկ, բայց չկարողացան ներկա գտնվել։ Մենք անշուշտ ինչպես որ տեսնակ գազմագերբի չանցախոմբի մեջն ենք։ Մեր գազգոմիդեն ինքը այս ծրագիրը երկու տարի ավելի կյանքի գոչած է, որպեսի հաջող մեկ խաղեր ունենանք և կարծեմ, թե ինչ-որ տեսակ երեք բացում են, լավակույնն է առաջին խաղերի համար, ծաղկացորը ամեն ձևով կազմակերպված է միջազգային մակարդակի վրա այսպես խաղ անցկացնելու համար, պիստերը ինչ ասեմ, ամեն ինչը եղանակն էլ օգնում է, եղանակը հոյակապ եղանակ է այս օրերի համար։
Ինչպես այս պահին ընթանում է Լեռնադահուկային մարզաձևի մրցույթը, որտեղ ի դեպ Հրազդանից նույնպես ունենք 5 մասնակից, որոնք շատ շուտով դուրս են գալու մրցելույթի։ Պարնացյան, առավոտյան ստարտը դուք եք տվել, սկսենք դրանից, այսօրվա մրցումներից խոսենք։ Բացումը իհարկե ծմար է, Լեռնադահուկը հսկա որոշավարի աչքնա եւ մասնակցում են 22 քաղաքից, հիմնականում Լեռնադահուկորդն է, բոլորը ունեն։ Նաեւ Ստեփանակերտից, որը հեսա մեր քիշնի առանց ձերքերի։ Այդտեղ որն է։ Մրցատարածքը, ասած հեսա կճշտենք, այս մոտ 2 կիլոմետր ու կես։ Հարցյան, կուզեի խոսեիք այն ժամանակվա ձեր գրանցած հաջողություններից։ Ես գիտեմ, որ դուք Հայաստանի բազմակի չեմպիոն եք։ Այո, դա եղել է շատ շուտ իհարկե։ Եվ այն ժամանակ ավելի շատ էին, ինձ ու ազդում ավելի շատ էր, երեխաները ոտքով կարող էին բարձրանալ և իջնեին, իսկ այժմ եթե մինչև ճոպանողին չնի, ստեղից մինչև ֆինիշ երևի չտանեն դահուկները։ Մեր ժամանակ ոչ դահուկ կար, ոչ ճոպանուղի կար, հարմարությունները շատ դժվար էր, բայց աշխատացել էինք։ Այստեղից ոտքով բարձրանում ենք մինչև Ալբեկի գագաթը, թեղնիսը կոչվում էր Ալբեկ, այնտեղից հիշում ենք, առավոտվանից երկում պարապում ենք, ծեծում ենք ոտքով, շատ էինք աշխատում։ Բարեկամներ, ավարտվեց Լեռնադահուկային սպորտի մրցելույթը, այս անգամ հաղթող ճանաչվեց վրացահայ, Վրաստանը ներկայացնող, այսպես ասած վրացական համայնքը ներկայացնող Կոզանաշվիլի Նիկոլոսը։ Я очень хорошо настроен, я очень рад. Мне очень нравится это место. Я еще раз бы приехал и соревновался с этими ребятами. Երկրորդ տեղը որքան էլ զարմանալի է, ահա մեր ետևում կանգնած է Սոչի 2014 թվականի ձմռային խաղերի մասնակից Արման Սերեբրակյանը, որքան էլ տարօրինակ ու զարմանալի էր, երկրորդ տեղը զբաղեցրեց նա։ Արման, իսկ ինչպես որոշեցիք, որ Սոչի Օլիմպիադայից անմիջապես հետո մասնակցես։ Գիտես, այսի առաջի ձմեռային համահայկական խաղերն են եւ արդեն Ռուսաստան վկայում Սոչի մոտ տեղը, ինձ հարցրեցին, ասացին, որ համահայկական խաղեր այս շաբաթ կլինի եւ ինչու՞ չգայեմ։ Այո, չկար թե ժամը թե Երևանը ներկայացնում։ Ես Կալիֆոռնիայում ներկայացնում ստեղ։ Այո, բայց հա հասամ եւ իմացամ այդ տեսա։ Կտեսենք հույսով եմ, այո։ Իսկ հա երրորդ տեղը զբաղեցրեց ծաղկաձորցի Արսեն Ներսիսյանը։ Կարելի էր ավելի լավ մասնակցություն ունենալ, բայց ես էլ ինձ համար մեծ նշանակություն ուներ։ Ձեր հաջորդ մրցմանը հույսով եմ կլինեմ առաջինը։ Վարդան, ի՞նչն էր պատճառը, որ ներկայացեցիք Հրազդանը, դուք ծաղկաձորի բնակիչ եք։ Ճիշտ է, բայց արմատներով Մաքրավանից եմ ես։ Մրցակիցները հզոր էին։ Շատ, հավաքականի հետ ենք շում, վերացիքի հետ ենք շում։ Լավ կազմակերպված է, ապրեն բոլորը, ով կազմակերպել են, ես էլ շնորհակալ եմ ձեզանից։ Իսկ ինչն է պատճառը, ցանկալի ցանիշը այս պահին Հրազդանի մասին չեն կարող։ Ըստ ինձ պետք է շատ պարապեն, տրամադրեն մեզ գույք եւ ամեն ինչ, որ ամեն ինչը նորմալ լինի հաղթանակի հասնելու համար։ Բարեկամներ, իմ կողքին երեք համահայկական խաղերի ընթացքում առաջին ոսկե մեդալակիրն է իդեպ մեր համակարգացին Թևոսը։ Հիշեցնեմ, որ սնոուբորդ մարզաձևից մենք ունենք երկու հաղթող, առաջինը Թևոսն էր եւ երրորդ մրցանակակիրը Մոնթեն, որը այս պահին ցավոք այստեղ չէ։ Ողջույն։ Բարև ձեզ։ Ինչպես ստացվեց հաղթանակը, քիչ տպավորությունները մեզ հետ։ Ճիշտ ասած, այդ երկար ժամանակի տանջանքի արդյունք էր։ Մասնակիցները 35-ն էին, բայց ստացվեց հաղթել իրանց։ Ու շատ հաճելի է տպավորությունները եւ ոնց ընդհանուր ին վիճակը, կարելի ասել շատ ուրախացել եմ։ Բայց մենք քեզ շնորհակալ ենք, քանի որ դու բարձր պահեցիր մեր քաղաքի պատիվը եւ վաղուց էինք զբաղվում էր սնոուբորդով։ Մոտ 6 տարի է,
զբաղվում եմ եւ կարելի ասել առաջին տարին, որ սենց արդյունք ունեցա։ Պատճաստում ես այլ մրցելույթների, այլ ասպարեզներում։ Անպայման, անպայման։ Հանդիսանում եմ Սնոբորդի Հայաստանի ազգային ֆեդերացիայի նախագահ։ Ուրեմն աղջիկների մասին ասեմ, հետո կանդրադառնանք տղաներին։ Աղջիկները ներկայացնում էր միայն քաղաք Երևանը 4 մասնակից։ Դե բնականաբար պարզ է, որ պետք է հաղթող լիներ Երևան թիմը, առաջինից 3-ը, որովհետև 4 մասնակից էին ու 4-ը Երևանից։ Շնորհավորում եմ աղջիկներին, շատ լավ մասնակցություն, գերազանց մասնակցություն կարելի ասել։ Իսկ տղաների մեջ մեր մոտ մրցակցությունը մի քիչ ավելի շատ էր։ Ուրեմն ոչ թե անկանխատեսելի էր, այլ սպասելի էր Թևոսի հաղթանակը, Հարությունյան Մոնթեի 3-րդ տեղը գրավելը։ Առաջինից 3-րդ տեղերի մեջ 100-երորդականների տարբերությունը եղել։ Դա նշանակում է, որ մեծ մրցակցություն կա, եւ ուրեմն 2-րդ տեղում գրավեց Ծաղկաձորի, 2-րդ եւ 4-րդ տեղերում գրավեցին Ծաղկաձորի մասնակիցները։ Ուզում եմ շնորհավորել Հայկ Հայրապետյանին 2-րդ տեղի համար եւ շատ լավ արդյունք էր Գալստյան Էմինի համար, որը գրավեց 4-րդ տեղը։ Մենք ճիշտ է, Երևան ենք ներկայացնում, բայց սերտ կապեր ունենք բոլորը սնոուբորդիստներով միասին։ Ու շատ ուրախ ենք իրանց համար։ Մեկս մյուսից սովորում ենք, իհարկե իրանք ավելի մեծ փորձ ունեն, որը մեզ հաճույքով տրամադրում են, եթե սխալներ ենք անում, իրանք էլ մեզ օգնում են։ Աղջիկների մեջ հաղթեցին մեր սաները, առաջինից 3-րդ տեղերը վերցրեցին, որի համար շնորհավորում եմ մեզ, իսկ տղաներին շնորհավորում Հրազդանի ներկայացուցիչ Մոնթեին, որը 3-րդ տեղ էր, եւ իհարկե Թևոսին, որը առաջի տեղ էր։ Իդեպ մաղթենք բոլորին մեր Սփյուռքից եւ Հայաստանի բոլոր քաղաքների ժամանած մարզիկներին մեծագույն հաջողություններ։ Իսկ Հրազդանյան մարզիկների հաջողություններին եւ մրցելուտներին մենք դեռեւս ժամանակ կունենանք անդրադառնալու։